Այսօր աշխարհում որոշումները ձևավորվում են ուժերի հարաբերակցությունից, շահերի համադրումից, հաշվարկից եւ պահի նպատակահարմարությունից, ոչ թե արդարությունից կամ իրավունքից։ Դրանք ընդունվում են ուժի հաշվարկով եւ նպատակահարմարության սառնասրտությամբ, իսկ իրավունքը շատ հաճախ գալիս է հետո որպես ձևակերպում, որպես փաթեթավորում, որպես լեգիտիմության շղարշ։ Սա իհարկե հաճելի չէ լսել, բայց սա է իրականությունը, եւ հենց այս գիտակցությունն է մեզ ազատում ինքնախաբեությունից եւ թույլ տալիս ճիշտ որոշումներ ընդունել։ Եթե մենք ուզում ենք խաղաղություն, պետք է ոչ միայն խոսենք խաղաղությունից, այլ ստեղծենք այն կարողությունը, որը կստիպի հարգել մեզ։ Պետք է կառուցենք այնպիսի կապեր եւ գործընկերություններ, որ ոչ մեկի շահից չբխի Հայաստանին միայնակ թողնել, որտեղ այս աշխարհում խոստումը չի պահում սահմանը, սահմանը պահում է հենարանը, քաղաքական, ռազմական, տնտեսական, տեխնոլոգիական, ահա թե ինչու օգոստոսի 8-ին Միացյալ Նահանգների միջնորդությամբ հայ-ադրբեջանական խաղաղության գործարքի նախաստորագրված պայմանագրի արժեքը նրանում է, որ մեզ դուրս է բերում նոյեմբերի 9-ի մահաբեր ռուս-թուրքական ակցիանից։ Օգոստոսի 8-ը հենարան է խաղաղությունը գործի դնելու եւ ռիսկերը զսպելու համար։ Եվ հենց այստեղ է մեր ընտրության կետը։ Կամ մենք ձևավորում ենք խաղի կանոնների վրա ազդեցություն ունեցող պետություն, կամ մնում ենք ուրիշների սցենարների օբյեկտ։ Ժամանակն աշխատում է ոչ թե սպասողի, այլ գործողի օգտին։ Այսօր պետք է հավաքել կամքը, վերածել այն ինստիտուտի եւ ամեն քայլով բարձրացնել այն գինը, որ որևէ մեկ կվճարի Հայաստանի վրա ճնշում գործադրելու համար։